Երկու ժամը լրանալուն պես զինծառայողներից երկուսը շտապում են փոխարինել դիտոր զինակիցներին։ Իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտարոց դեպտեղի չի ունեցել, դիտոր Շարքային Տեր-Պողոսյան, հանձներ Շարքային Պողոսյանին։ Հենակետը վերադառնում Սամսոն Տեր-Պողոսյանը, պայմանագրերի շարքում կրցել է։ 3 տարի է արդեն պահում է հայրենի սահմանամերձ համայնքի սահմանը։ Հայրենիքի պաշտպանի առաքելությունը ոչ թե սկսեց դիրք բարձրանալով, այլ շարունակեց ժամկետային ծառայությունից վերադառնալուց ամիսներ անց։ Միտեղ հայրենասիրություն ներկանչում, հիմնականում դրա համար էլ մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Մեր կոմիտեը որպես աշխատանքի միջոց։ Սամսոնին ընդունեցին ավակներն ու մեկ ընտանիքի պես կազմակերպեցին իրենց առօրյան ծառայությունը պետական սահմանի պահպանությունը։ Կանոնադրային հարաբերություններն այս հենակետում նախանձելի են։ Ծառայության նկատմամբ շամացույցի ճշգրտությամբ, միմյանց նկատմամբ սրտացավությամբ։ Հարաբերությունը դիրքում ընտանիքի պես է, բոլորս իրար եղբայրներ ենք, բոլորս էլ այստեղ ավելի շատ ժամանակ ենք անցկացնում, քան մեր տները։ 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքում զգոնությամբ հսկել է դիրքերը, զինակիցների հետ սպասել մարտական գործողությունների շրջան նետվելու հրամանին։ Մարտական գործողությունների ժամանակ մեր դիրքերն են պաշտպանել։ Սամսոնը դիմում էր գրել Արցախ մեկնելու և մարտնչող ստորաբաժանումների կազմում կռվելու համար, հատկապես երբ երկու հարազատ եղբայրներն Արցախի երկու ճակատներում էին, ավակը, Արայիկը քարվաճառում էր։ Մեր պաշտպանության շրջանակներում, որտեղ մենք տեղակայված էինք, ահա որ շատեր հրետան ու ավիացիայի կրակը, Վաշտի կազմով պահել էին սահմանն ու վերադարձել։ Այսօր շարունակում է պայմանագրային ծառայությունը հարազատ եղբորից մի քանի հենակետ հեռավորությամբ։ Նույն ճակատն են պահում, նույնն է ծննդավայրն ու հայրենիքն ամբողջական պահելու ընկալումը։ Մենք արմատներով կպացենք մեր հողին, պետք է ծառայենք, պահենք մեր հայրենիքը, մեր հողը, ջուրը։ Տեր Պողոսյանների երրորդ կրտսեր եղբայրը Արսենը անմահացել է։ Արցախը պաշտպանելիս, Հադրութից վերադառնալիս ինքն ու Վաշտի հրամանատարը զոհվել են անոթաչուի հարվածից։ Հետ գալու ճամփին ՀԹՍ-ը աԵղ-ը իրանք զորքին հանել են կրակի տակից, ուզեցել են կրակով ապահովեն, ՀԹՍ-ն ընկել է իր ու Վաշտի հրամանատարի վրա։ Արսեն Տեր-Պողոսյանը հետախուզական Վաշտում ջոկի հրամանատար էր, աչքի էր ընկել կազմակերպական հերոսական գործողություններով։ Պատերազմի ժամանակ իրան դրսևորել է շատ լավ, ինքը ծառայելուց է եղել հետախուզական Վաշտում ջոկի հրամանատար ու եղել են շատ տեղեր։ Ինքը ծառայել է ուրիշ զորամասում, բայց պատերազմի շրջանում շատ տեղերում են եղել։ Երկու անգամ շրջափակման մեջից հանել են իրենց ստորաբաժանումները հակատանկային և ականանետային։ Ստորաբաժանումներն հանել են շրջափակումից ու իրանք մնացել շրջափակման մեջ 4 օր։ Տասնյակների կյանքերը ին փրկել իրենք հայտնվել շրջափակման մեջ և կապիտան Գեղամուզունյանի հրամանատարությամբ կարողացել են ճեղքել հակառակորդի օղակն ու դուրս գալ պաշարումից։ Ճիշտ կազմակերպված գործողությունների ընթացքում իրանք իրանցով դուրս են եկել շրջափակումից։ Արսենը մշտապես կապիտանի հետ էր, նրա սիրելի զինվորներից մեկը, որ երբեք միայնակ չէր թողնի զինակիցներին ու պատրաստ էր ցանկացած առաջադրանք կատարել անկախ պարտությունից։ Մանրամասները պատմել են Արսենի ընկերները, մինչդեռ ինքը հերոսը երբեք ծնողներին չէր ասում, որտեղ է, ինչով է զբաղված։ Պատերազմի ժամանակ բոլորը գիտեին, որ ինքը սահմանահատում, բացի ինձնից։ Ինքը ինձ զանգում էր շաբաթը մի անգամ սենց, ասում էր ամեն ինչ նորմալ է, այնքան միշտ խափում էր, ասում էր այնքան լավ, մենք ոչ մի բան չենք անում, անտառում ենք, վերջ, ամբողջ օրը նուր ենք ուտում, գիշերը աստղերն ենք հաշվում, ցերեկը ծառերի նուրերը, այդքան ոչինչ չենք անում։ Պատերազմի օրերին Արսենի զանգերը նույնպես քիչ էին, ճիշտ հետախույզին բնորոշ սակավախոսությամբ, լավ է, հանգիստ է, խաղաղ է։ 3 օրը մեկ, 4 օրը, 5 օրը մեկ, ռազմետքի են գնացել, չի ասել, հենա իմացել ենք, որ տեղ չի, եկել անոր զանգ է, մի 4-5 օր հետո։ Արսենն ուրիշ էր, ընտանիքն է նկարագրում, դեռ մանկուց դպրոցից աչքի ընկնող էր, աշխույժ վարքով ու իր ներկայությամբ տրամադրություն ստեղծելով։ Ամկես ուրախ է, հումորով միշտ էլ տարբեր վերանա իր ամեն ինչով։ Մի օր հանկարծ ինքը բացակայել լինում, ասում էին մեր օրը չի անցնում, բոլորի հետ բոլորին ուրախացնում էր, բոլորի հետ շատ լավ, տրամադրությունները բարձր էր պահում։ Եվ այդ տարիներից էր նկատելի տղայի սերը զինվորական գործի նկատմամբ, համազգեստն ու զենքը միշտ են եղել Արսենի նպատակն ու երազանքը։ Դպրոցի ժամանակ միշտ սերուն էր,
ավտոմատի հետ քանդելու, հավաքելու, զենքի հետ։ Արսենը ճամբարակի գերեզմանատանն է հանգչում, համայնքի բարձրադիր հատվածում։ Այնտեղից երևում են հայկական ու ադրբեջանական դիրքերը, իսկ հայկական դիրքերում եղբայրներն են շարունակում հայրենիքի պահպանությունը, արդեն նաև կրտսեր եղբոր փոխարեն։ Եղբայրս զոհվելուց հետո, ոնց որ արդեն մի ուրիշ էլի պատասխանատվություն ա մեր մեջ, որ գանք մեր սահմանները անարգ պահենք։ Հերոսական է այս ընտանիքը, որից պատերազմին 3 որդի է մասնակցել, մեկն անմահացել, մյուսները մնացել են դիրքերում։ Եվ սահմանամերձ համայնքի բոլոր բնակիչներն են մաշկի վրա զգացել, սահմանի պահողն իրենք են հայկական բանակի կազմում։ Սա է ճանապարհը հարատևման ու նրանց հավատամքը սեփական հողի վրա ամուր կանգնելու։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ,